Հորի աշկն ամենոր ուղերցների շարկ, 20 սեպտեմբերի 2022 թվական, ներումը հիմա է և այստեղ։ Սիրելի բարեկամ, մենք վերջին օրերին խոսեցինք մարդկանց ներելու մասին, բայց ինչպես ես նայում, փոներմանը, հավատում ես, որ կո մեղքերը ներված են հենց այս պահին, հիմա և այստեղ։ Աստվածաշնչում կարդում ենք Տեր Աստծո հետևյալ խոսքերը։ Ընթերցենք Եսայա մարգարեություն 43-րդ գլխի 25-րդ խոսքը։ Ես եմ նա, որ ջնջում է քո հանցանքները հանուն ինձ, և չեմ հիշելու քո մեղքերը։ Աստված խոսում է ներման մասին, որը ներկայում է հիմա և այստեղ։ Աստված չի ասում, որ կջնջի մեր մեղքերը մի օր կամ գուցե ների մեզ հետագայում։ Նա խոսում է ներկա ժամանակով, անշուշտ Տեր Աստծուց ներում ստանալու պայմանը հավատքն է և հավատքի պտուղ հանդիսացող ապաշխարությունը, սակայն ներման պայմանների արկայության պարագայում Տեր Աստծո պարգևած ներումը գործում է հենց ներկայում։ Ոմանք կարծում են, թե անհնարին է երկրային կյանքի ընթացքում համոզված լինել, որ մեր մեղքերը ներված են, սակայն Աստծո խոսքը մեզ վստահեցնում է, որ մարդու մեղքերը ներվում են հենց նրա ապաշխարության պահին։ Աստված գիտի, որ մեր հոգիները կարիք ունեն վստահության։ Մարդը պետք է վստահ լինի իր ներված և փրկված լինելու հարցում։ Ահա թե ինչու նա մեզ իր խոստումը տվեց, որ մենք համոզված լինենք, որ հենց այն պահին, երբ մենք հնազանդության հավատքով հավատում ենք Տեր Հիսուսին, ով մահացավ մեր մեղքերի համար և երրորդ օրը հարություն առավ, հենց այդ նույն պահին մեր բոլոր մեղքերն արդեն իսկ ներված են ու ջնջված։ Աստված երբեք կրկնակի հատուցում չի պահանջում։ Տեր Հիսուսն արդեն իսկ վճարել է քո գործած հանցանքների համար և քեզնից չի պահանջվելու այն մեղքերի հատուցումը, որոնց համար ապաշխարել ես և որոշում ես կայացրել հեռանալու դրանցից։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, եկ միասին աղոթենք ու ստանանք Տեր Աստծո ներման շնորը հենց հիմա։ Իմ բարի և ողորմացայր, քննիր ինձ քո սուրբ հոգով և ցույց տուր ինձ իմ մեջ եղած մեղքերն ու չար ճանապարհները։ Քո խոսքի բժշկարար լույսը սփռիր իմ սրտի մեջ և բացահայտիր բոլոր այն ոլորտները, որոնք քո կամքին հակառակ են և չեն համապատասխանում քո ակնկալած ապրելակերպին։ Ես իմ ամբողջ էությամբ ուզում եմ հեռանալ ամեն մեղքից ու հանցանքից, որը դեմ է քո կամքին ու քո խոսքին։ Խնդրում եմ, ներիր ինձ իմ բոլոր մեղքերը։ Շնորհակալ եմ Տեր Հիսուսի արյան համար, որ որպես իմ մեղքերի համար վճար թափվեց Գողգոթայի խաչի վրա։ Ես հավատում եմ քո խոսքին և գիտեմ, որ նրա թանկ ու պատվական արյունը մաքրում ու լվանում է ինձ իմ բոլոր մեղքերից, և որովհետև դու ներել ես ինձ, ես նույնպես որոշում եմ կայացնում ներելու ինձ իմ գործած մեղքերի համար։ Ես հավատում եմ, որ հիմա ես այլ մարդ եմ։ Հինը մահացել է և նորն է ապրում իմ մեջ։ Ես քո աշակերտն եմ և խնդրում եմ քեզ օգնելու ինձ ապրել այնպիսի մի կյանք, որը կուրախացնի քո բարի և ողորմած սիրտը։ Ես իմ ողջ սրտով ուզում եմ գոհացնել քեզ իմ ապրած կյանքով և կայացրած որոշումներով։ Աղոթում և խնդրում եմ Տեր Հիսուսի սքանչելի անունով։ Ամեն։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։